4 բոլորովին նոր Jaguar E-Pace եւ 100 iPhone 11 Pro աջարաբեթում։ Ամեն օր մեկ դուրը բաց իր անվճար։ Այսօր ապրիլի 2-ն է, գիտենք, քառորիա պատերազմի 4-րդ տարին է լրանում։ Ձեր դիտարկման որպես քաղաքական գործչի, մեր հակառակորդի գործելավոճում ինչ որ բան փոխվել այս տարիների ընթացքում։ Ցավ պետք է արձանագրեմ, որ ոչ, մեր հակառակորդը նույնիսկ այս կորոնավիրուսի դեմ պայքարի համատարած համաժողովրդական, եթե ուզում եք, համաշխարհային պայքարի ժամանակացումն է, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը ամեն օր հորդորում է դադարեցնել բոլոր տեսակի ռազմական գործողությունները, եւ տվյալ պարագայում, երբ որ Ադրբեջանը շարունակում է անպատասխանատու ըստ էության արկածախնդիր գործունեություն իրականացնել շփման գծում եւ Հայաստանի սահմաններին, ինչ արժանանում է միջազգային կազմակերպությունների կոշտ գնահատականներին, ՎԿՄ-ը նրա մասում Ադրբեջանում ոչինչ չի փոխվել եւ ցավում է, որ Ադրբեջանը փորձում է տարիներ շարունակ եւ այս տարի եւ այսօր այս ժամը բացառություն չէ Արցախյան հակամարտության համատեքստում լուծել ներքաղաքական խնդիրները։ Իսկ մեր քաղաց դասերը որն է եղել ես ձեզ։ Մեր քաղաց դասերը հետևյալն է, որ բանակը պետք է երաշխավորի Արցախի Հայաստանի Հանրապետությունը որպես այդպիսին եւ հայոց բանակը Հայաստանի Հանրապետության զինված ուժերը Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակը պետք է երաշխավորեն Արցախի բնակության անվտանգությունը, մեկ չափազանց կարեւոր է, որ այդ բանակը պետք է լինի մարտունակ, բանակը պետք է ունենա այն բոլոր հնարավորությունները, որոնք 21-րդ դարում պետք է լինեն մարտունակ բանակի համար անհրաժեշտ, այսինքն խոսքը վերաբերում է ժամանակակից տեխնիկա, ժամանակակից սարքավորումներ։ Մենք դասեր ենք քաղել իհարկե, որտեղ բոլոր եղանակներով փորձում ենք բարձրացնել մարտական ոգին բանակում, մենք փորձում ենք սոցիալ հոգեբանական վիճակը բանակում լավացնել, վերջին տարիների ընթացքում, վերջին մեկ տարվա ընթացքում էապես լավացել է սնունդը բանակում եւ պայմանները զինծառայության էապես փոխվել են։ Սա մեր քաղաքի դասերն են, բայց մենք ձեռներս պահում ենք զարգերակի վրա, որովհետեւ հասկանում ենք, որ մենք գործ ունենք մի հակառակորդի հետ, որը ավտորիտար կառավարման ռեժիմով է փորձում լուծել այս խնդիրները։ Երկրորդ, ռազմատենչ ռետորաբանությունը շարունակվում է։ Երրորդ, փորձը կատարում հակամարտությունը լուծել ոչ այնպես, ինչպես դա ամրագրված է ՄԱԿ-ի կանոնադրության մեջ եւ հակառակորդի հետ, որը եւս մեկ անգամ պետք է վերահաստատեմ, որ ցանկացած միջոցով, ցանկացած եղանակով փորձում է անել հետեւյալը. օգտագործել այս հակամարտությունը ներքաղաքական խնդիրները, կոռուպցիոն սկանդալները, լանդրամատի հետ տեղի ունեցած այդ բոլոր գործընթացները կոչելու նպատակով։ Արցախում օրերս տեղի են ունեցել նախագահական եւ խորհրդարանական ընտրություններ, եւ գիտենք, որ նախագահական ընտրությունների երկրորդ փուլը նշանակվել։ Նախ ձեր գնահատականն է հետաքրքիր, ինչպես է գնահատում անցկացումը, եւ երկրորդ հերթին տեսակետ կա, որ երկրորդ փուլի ընտրությունները նախագահական պանդեմիայով պայմանավորված պետք է հետաձգվեն, սրա մասով ինչ կասեք։ Գիտեք, վերջի հատվածով ես չեմ ուզնանում մեկնաբանել, որովհետեւ դա Արցախի իշխանությունների որոշելի հարցն է, իրավիճակի ձեռնելով պետք է գործողությունները իրականացվեն։ Ինչ վերաբերում է ընտրություններին, ես պետք է առիթից օգտվելով շնորհավոր եմ Արցախի մեր հայրենակիցներին արդյունավետ թափանցիկ ժողովրդավարական ընտրությունների անցկացման կապակցությամբ, գնահատում եմ ընտրությունները որպես թափանցիկ, գնահատում եմ ընտրությունները որպես ժողովրդավարական, եւ այս ամբողջ գործընթացը սկսած հեռուստադեբատներից, ավարտած դիտորդական առաքելությունների մասնակցությունից, նույնիսկ այս պայմաններում, այս պանդեմիայի պայմաններում դիտորդական առաքելությունների մասնակցությունը եւ ընդհանրապես դրական գնահատականները վկայում են նրա մասին, որ մենք զգալի հաջողություններ ունենք նաև Արցախում տեղի ունեցած ընտրությունների հարցում։ Եվս մեկ անգամ պետք է շնորհավորեմ արցախցիներին այս ընտրությունների կապակցությամբ, բոլոր նրանց, ով շարունակելու են ընտրապայքարը, հաջողություն պետք է մաղթեմ, եւ պետք է նշեմ հետեւյալը, որ Արցախը իր այս քայլով ապացուցեց, որ ժողովրդավարությունը Արցախի համար այլընտրանք չունի
Եվ Արցախը ապահովեց, որ այն կենսունակ պետություն, Արցախը ապահովեց, որ նույնիսկ այս պանդեմիայի պայմաններում ունակ է կազմակերպել և անցկացնել եվրոպական չափանիշներին բավարարող ընտրություններ, քվեարկություն և արդյունքների ամփոփում, և սա վկայում է նրա մասին, որ մենք ճիշտ ուղու վրա ենք, և նույնիսկ այս ծանր պայմաններում որևից եղանակով ժողովրդավարությունից շեղում թույլ չեն տալիս։ Պարոն Վարդանյան, և միջազգային կառույցներին անդրադառնալով, ԵՄ-ն օրինակ ոչ միայն ընտրության արդյունքներ, այլ ամբողջ ընտրական գործընթացը չի ընդունել։ Վրաստանը հայտարարություններ տարածել, նույնպես չընդունելով արդյունքներ, այսպես ասած, ժեստ ուղարկելով Ադրբեջանին, Կանադայի Կանադան կարծես դեսպանատան մակարդակով հայտարարություններ արել։ Գուցե պանդեմիայի ավարտից հետո մենք այս երկրներին և միջազգային մեր գործընկերներին ճակերտներում ասած ասելիք ունենալու ենք, ասելու բան ունենալու ենք։ Դեք սա ինչ-որ նոր բան չէ, չճանաչել ընտրությունները, սա պայմանավորված չէ ընտրությունների գործընթացով, սա պայմանավորված չէ ընտրությունների թափանցիկությամբ, սա պայմանավորված չէ ընտրությունների ժողովրդավարական բնույթով կամ ոչ ժողովրդավարական բնույթով, սա պայմանավորված է մի պարս ստատիկ մոտեցմամբ, հակարծածած մոտեցմամբ, որ չճանաչված երկրներում կամ երկրներում, որտեղ կամ տարածքներում, որի կարգավիճակը միջազգային օրենքներին հստակ չէ, անցկացած ընտրությունների արդյունքները դիտվում են որպես անընդունելի այս կամ այն պետության կողմից։ Բայց այստեղ մենք մշտապես ասել ենք և շարունակում ենք ասել, որ սա առնվազն անհասկանալի է և անընդունելի է ժողովրդավարական կառավարման, ժողովրդավարության զարգացման տեսանկյունից։ Ի վերջո, մենք գործ ունենք ժողովրդավարական գործընթացի հետ։ Ցանկացած բնակչություն, ցանկացած ժողովուրդ իրավունք ունի պարբերաբար իր կամ արտահայտության միջոցով ձևավորել պետական մարմինները, որոնք կդառնան միակ լեգիտիմ իշխանությունը, որը ներկայացնում է նրանց շահերը։ Հիմա ճանաչում եք Լեռնային Ղարաբաղը, չեք ճանաչում Լեռնային Ղարաբաղը եւ այլն, դուք պետք է հստակ հասկանաք, որ այլ լեգիտիմ իշխանություն այդ տարածքում չկա, իսկ իշխանության լեգիտիմությունը կարելի է ապահովել միայն և միայն պարբերաբար անցկացվող ընտրությունների միջոցով կամ անմիջական ժողովրդավարության ինստիտուտների կիրառման միջոցով։ Իմ կարծիքով բոլոր վերնշված երկրները, որոնք այսպես կոպիտ ասած կոպի-փաստով վերցնում են ստանդարտ ձևակերպումները և արտացոլում են այս կամ այն ընտրության նկատմամբ, որոնք տեղի են ունենում Արցախում, դրանց փոխարեն ավելի լուրջ ուշադրություն պետք է դարձնեն, օրինակ, ճանաչված չակերտավոր, բայց այդուհանդերձ պետության ժամանակակից ժողովրդավարական պետության կոնցեպտին չհամապատասխանող պետություններում տեղի ունեցող այսպես կոչված էլի չակերտավոր ընտրություններին, օրինակ, ինչպես ստացվեց, որ Ադրբեջանում ընտրություններում ընդամենը մեկ անկախ պատգամավոր կարողացավ հաղթահարել այն շեմը, որը թույլ տվեց նրան ստանալ պատգամավորական մանդատ։ Պետք է անդրադառնանք նրան, թե Ադրբեջանում ինչպիսի սահմանադրական կանոնակարգումներ են գործում, երբ որ նախագահ նշանակում է փոխնախագահ, որում փոխնախագահ սեփական ոչ ավել ոչ պակաս սեփական կինը։ Մենք պետք է խոսենք նրա մասին, որ Ադրբեջանում, Ադրբեջանի խորհրդարանում և Ադրբեջանի կառավարող շրջանակներում Ալիևների կլանի ներկայությունները ավելի շատ են, քան Ադրբեջանի ժողովրդը ներկայացնող դիմադիր կամ անդիմադիր գործիչները։ Այս հարցերին պետք է ավելի լուրջ վերաբերվի միջազգային հանրությունը։ Իսկ ինչ վերաբերում է ընտրություններին, ապա ես պետք է նշեմ, անկախ նրանից պատգամավորական մանդատ կրող, թե չկրող անձնավորություն եմ, ես անկախ նրանից, թե այս կամ այն քաղաքական կուսակցության եմ հարում, որպես մասնագետ պետք է նշեմ հետևյալը։ Բնակչությունը այս կամ այն տարածքի, այս կամ այն երկրի, այս կամ այն պետության, անկախ նրանից, ճանաչել եք դուք այդ պետությունը, թե ոչ, իրավունք ունի, և նույնիսկ ավելին կասեմ, պարտավոր է պարբերաբար իրականացնել ընտրություններ, ձևավորել լեգիտիմ մարմիններ, որոնք ներկայացնելու են բնակության շահերը, իրավունքները։